Հաջորդ թեման հարաբերություններն են Ադրբեջանի հետ։ Armenpress-ը հայերեն հեռուստաընկերությունը Sputnik Armenian infoport.am-ն նմանատիպ հարց են ուղարկել, միավորված հարցնում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հաստատեց, որ Ադրբեջանի սահմանազատման և սահմանագծման գործընթացի մեկնարկի վերաբերյալ առաջարկներ են փոխանցվել, որը ռուսական կողմի միջոցով է արվել։ Ինչ կոնկրետ առաջարկներ է ներկայացրել Հայաստանը։ Ադրբեջանական կողմից արձագանք կա այդ առաջարկներին, և ինչ ընկերներում է պետք սպասել համապատասխան հանձնաժողովի ձևավորմանը։ Գիտեք, նախ մի այսպիսի ներպություն, որ մենք աստեղության այդ առաջարկը այո փոխանցել ենք Ռուսաստանի մեր գործընկերներին, բայց Ադրբեջանին էլ փոխանցել և սա կարևոր ներպություն է։ Հաջորդ խնդիրը ուզում եմ պարզաբանել, որ Ռուսաստանի միջոցով չեն կարել, մենք Ադրբեջանին ենք։ Ռուսաստանի միջոցով էլ գուցե արելենք, բայց ուղիղ Ադրբեջանին էլ ենք։ Հենց այդպես էր հարցը։ Չէ, նկատի ունեմ, Ռուսաստանին փոխանցել են, ենթադրում եմ Ռուսաստան Ադրբեջանին էլ է փոխանցել, բայց Հայաստանը նույնպես Ադրբեջանին փոխանցել է ուղիղ։ Այսինքն ոչ միայն Ռուսաստանին է փոխանցել, Ադրբեջանին նույնպես փոխանցել է այդ առաջարկները, և որ այդպիսի առաջարկներ լինելու են, այդ մասին պայմանավորված, ես ասել եմ քննարկումների արդյունքում, Ադրբեջանի նախագահին տեղեկացրել եմ Բրյուսելում մեր ունեցած հանդիպման ընթացքում, և սա ուղղակի զուտ փաստերի ճշգրտման առումն է։ Երկրորդը, որ ինձ թվում է որոշակի թյուրիմացություն կա, առաջարկները ոչ թե հենց դեմարկացիայի մասին, այլ առաջարկները հետևյալի մասին են։ Դուք գիտեք, որ Սոչիում ընդունված Եռակողմ հայտարարության մեջ արձանագրված է, որ կողմերը պայմանավորվել են քայլեր ձեռնարկել սահմանին, հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելու վերաբերյալ և գործը տանել դեպի դեմարկացիա և դելիմիտացիա երկկողմ հանձնաժողովի ձևավորում։ Մեր առաջարկը վերաբերվում է հենց անվտանգության միջոցառումներին, ինչի մեջ գլոբալ առումով ոչ մի գաղտնիք չկա։ Դեռևս դրանք այն առաջարկների մասին են, որոնց մասին ես խոսել եմ դեռևս մայիսին, այո, հայելային յետքաշման առաջարկը, որը դեռևս մայիսին ես հրապարակային արել եմ, ընդ որում ես ուզում եմ մի այդպիսի նրբության մասին նկատել, ասենք դրանք աշխատանքային փաստաթուղթ է, որը փոխանցված Ադրբեջանի կողմից, ներողություն մեր գործընկերներին, ռուսաստանցի, ադրբեջանցի և միջազգային գործընկերներին, էլ մենք դրա մասին տեղյակ ենք պահել, և Հայաստանում անընդհատ տարբեր մեկնաբանություններ են արվում այդ թեմայի հետ կապված, և ես ուզում եմ մի դիտարկում անել, որ առնվազն ճիշտ չէ բանդամարամասների մասին չիմանալով անել մեկնաբանություններ։ Այնպիսի տպավորություն է, որ այդ առաջարկից ենթադրվում է, որ մենք առաջարկում ենք, որ սահմանները թողնել առանց պահպանության։ Բնականաբար այդպիսի բան տեղի ունենալ չի կարող, և մեր առաջարկը ընդհանրապես վերաբերվում է սահմանների անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելուն, որովհետև մեր և միջազգային գործընկերների ընկալմամբ, և նաև դա մենք արձանագրել ենք պայմանավորվածությամբ Սոչիում գրավոր փաստաթղթով, որ դեմարկացիա և դելիմիտացիան ըստ էության հնարավոր չէ, երբ որ սահմանին մենք կայուն իրադրություն չունենք։ Ադրբեջանի արձագանքը ըստ էության կա հրապարակային արձագանք և կա հրապարակային պատասխան, որովհետև Ադրբեջանը ըստ էության հենց այդ առաջարկների փաթեթին էր արձագանքել, ասելով, որ դեմարկացիան և դելիմիտացիան պետք է տեղի ունենան առանձնախապայմանների, ինչին Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ի պատասխան արձանագրեց, որ Հայաստանը դեմարկացիա և դելիմիտացիա հետ կապված որևէ նախապայման չունի և խոսքը նախապայմանի մասին չէ։ Խոսքը պայմանավորվածությունները կյանքի կոչելու մեխանիզմների մասին է, և ընդ որում այս առաջարկությունները այնպես չի, որ օդից են ընկել, դրանք տարբեր քննարկումների արդյունքում տարբեր առաջարկներ են արվել, և մենք փորձել ենք տարբեր կողմերից հնչած առաջարկներից նկատի ունեմ, մենք չենք փորձել փաստաթուղթ ձևավորել, որը արտահայտում է զուտ Հայաստանի տեսակետը։ Մենք փորձել ենք
քննարկումները տարբեր ֆորմատների, որ ունեցել ենք, այդ քննարկումներից ռացիոնալ առաջարկները դուրս բերել եւ ավարտել, ձևակերպել փոխադարձ ընդունելի առաջարկ եւ ինք կարծիքով մենք դա մենք ստացել ենք այդպիսի մոդել։ Հիմա քննարկումները շարունակվում են եւ ուղղակի մենք չենք ուզում, որ շատ դետալներ բացահայտելու միջոցով խաթարենք աշխատանքային քննարկումը։ Բայց բնականաբար, ասում եմ, ժամկետները հանձնաժողովի ձևավորման։ Մենք կարծում ենք, որ դեմարկացիա եւ դելիմիտացիայի հանձնաժողովը պետք է օր առաջ ձևավորվի եւ դա շատ կարեւոր է, ինչքան շուտ այնքան ավելի լավ եւ բայց նաեւ իմ նշած համատեքստում այն պայմանավորվածություններ, որ մենք ձեռք ենք բերել, այդ պայմանավորվածությունները պետք է ինչքան շուտ այնքան լավ, բայց հիմա մենք աշխատում ենք, որպեսզի դա տեղի ունենա։ Այս կոնտեքստում Հայաստանն այցելած Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ներկայացուցիչ Տոյվո Կլարը ասել էր, որ Եվրամիությունը իրավիճակի լիցքաթափման մի քանի տարբերակներ է առաջարկել կողմերին, կարող եք գաղտնազերծել այդ ինչ տարբերակների մասն է խոսքը։ Գիտեք, մենք տեսեք, իրականում ես երբ որ ասում եմ առաջարկներ, մենք հանդիպում ենք ունեցել Սոչիում, հետո մենք հանդիպում ենք ունեցել Բրյուսելում, այդ քննարկումների արդյունքում մենք փորձել ենք դուրս բերել այն հնարավոր ընդհանուր մոտեցումները, որոնք քննարկումների ընթացքում արձանագրվել են, եւ ըստ էության այն առաջարկը, որ մենք անում ենք, արել ենք այդ փաթեթը առաջարկների, որը նաեւ հնդատես որոշակի նյուանսներ են փոխվել, այդ առաջարկները ներառում են Սոչիում եւ Բրյուսելում մեր մնացած քննարկումները։ Այսինքն ելի եմ շատ կարեւոր է արձանագրել, որ ուղղակի դա մենք ենք ձևակերպել, բայց մեր կարծիքով այդ առաջարկների հեղինակը, հեղինակային իրավունքը մեզ չի պատկանում, որովհետեւ դա քննարկումների արդյունքում է, Ռուսաստանի Դաշնությունն է այդտեղ որոշակի նկատառումներ, դիտարկումներ անել, ավելին ես ձեզ ասեմ, որ դրանք արտահայտում են նաև Ադրբեջանի որոշակի դիտարկումներ, Հայաստանի դիտարկումներ, Եվրամիության դիտարկումներ եւ այն ինչ որ մենք սեղանի շուրջ խոսել ենք եւ տեսել ենք, որ կարող են ինչ որ տարբերակներ լինել, մենք դա ձևակերպել ենք դրել սեղանին։